Այսքանը դեռևս։ Շնորհակալություն Արմանին։ Ուրեմն ես խոսքը կփոխանցեմ Կարենին, մեր ավակընկեր, ով որ ձեզ կներկայացնի, մեզ հետևորդներին, հետևողներին կներկայացնի նաև թե ինչպես է տեղի ունենում այդ նպատակին հասնելու գործընթացը ու ինքը բավականին դիպուկ կլինի, համեցեք։ Բարդը, ուրեմն նյութը, որ ներկայացնում եմ, գուցե առաջի հարցից թվա շատ թեթված, շատ խոսված այդ մասին, ոնց ենք հասնում նպատակներին։ Պարզելու համար ճանապարհը, եկեք դիմենք ամենաճշգրիտ գիտության, մաթեմատիկայի օգնությամբ։ Հետելի թեորեմը ասում է, ցանկացած փակ տրամաբանական համակարգ իր մեջ պարունակում է պնդումներ, որոնք անհնար է ապացուցել առանց այդ համակարգից դուրս գալու։ Փակ համակարգեր, եթե զուգահեռներ տանենք պետական կառուցվածքի հետ, իրենցից ներկայացնում են հատուկ ծառայությունները, եկեղեցին, նման են, չէ՞ իրար դրանք, բանակը, շատ կան, որոնց ներսում անհնար է, իրանք ունեն իրանք կոշտ օրենքները, և ընդդիմանալ հնարավոր չէ։ Եթե համեմատենք սոցիումի հետ, զուգահեռ տանենք, նման համակարգ իրենից ներկայացնում են մեր համոզմունքները, որոնք ձևավորվել են, չեմ վախենա այդ բառից, մեր թշնամիների պնդումներից, որ մենք անզոր ենք, մեզնից ոչինչ կախված չի, մենք ինչ կարող ենք անել, արդեն սաղ որոշված է։ Մինչև այդ համոզմունքը չկոտրենք, ոչինչ չի ստացվել։ Այդ համոզմունքը հենց այդ փակ համակարգին։ Երբ որ մենք հարցը դնում ենք, կարող ենք, թե չենք կարող, նշանակում է, որ չենք ուզում դա իրագործել։ Հարցը արդեն սխալ է։ Եթե ուզում ենք նպատակ իրականացնել, այդ հարցը սխալ է դրված։ Իսկ սխալ հարցերը երբեք չունեն պատասխաններ։ Մարդիկ, ով որ մեզ ասում են, որ մենք չենք կարող, չեն ուզում, որ մենք դա անենք։ Եթե մի քիչ խորը փորենք, տեսնենք, որ ճիշտ հարցերը ծնվում են արդեն պատրաստի պատասխանների։ Որն է ճիշտ հարցը։ Եթե իմ դրան առաջ մի հատ մի տոննանոց քար անգեր մուտքը թագել, ես երբեք չեմ իմ մոտ չի ծագի այդ հարցը, կարող են դա հեռացնել, թե չէ, որտեղ այդ քարը հեռացնել իմ համար անհրաժեշտություն։ Բնականաբար ճիշտ հարցն է, ինչպես հեռացնել այդ քարը։ Եթե այդ հարցը տալիս ենք, ավտոմատ կերպով արդեն կարող եմ, թե չեմ կարող հարցը վերանում եմ։ Ինչ ա պետք անել, մարդ հավաքել պարզապես, ու այդ քարը հեռացնել։ Հիմա այդ նպատակն իրականացնելու համար պետք ա պարզապես շատ մարդ հավաքել, ուրիշ ոչ մի մեխանիզմը շատ պարզ է, որտեղ եթե ցանկությունը դառնում է անհրաժեշտություն, մարդը անպայման գտնում է ճանապարհը։ Ամբողջ հարցը նրանում է, թե մեզնից երկրում նկատի ունեն, քանիսի մոտ կառաջանա անհրաժեշտություն պահպանել Հայաստանի ցանկացած մարդ։ Եթե այդ հարցը դառնա յուրաքանչյուրիս համար անհրաժեշտություն, մեր առաջ չի կարող կանգնել ոչ մի իշխանավոր, ոչ մի հզոր պետություն, ու ոչ ոք չի կարող մեզ խանգարել։ Շատ պարզ է մեխանիզմ։ Եկեք յուրաքանչյուրս կենտրոնանանք մեր ցանկությունների վրա և հասկանանք, ոնց ենք դա իրականացնում։
Եթե մարդիկ 3-4 հոգով հավաքվում են աշխարհում, ամենաանխոցելի պաշտպանված բանկերը թալանում են։ Նրանք չեն կարող 2-3 միլիոնով ժողովրդով մի հատ թոքր մարդ պահել, որ հետո հերթը չհասնի մյուս մարզերին։ ՄԱԿ-ը այն կազմակերպությունը չի, որը կարող է դիմադրել այդ ուժին, կամ որևէ չկա տենց ուժ, որը կարողանա դիմադրել ազգի հավաքական ուժին։ Դե պատկերացրեք, ողջ հայությունը աշխարհի ունենա մեկ նպատակ, որը իրականացումը լինի անհրաժեշտություն։ Այսքանը, շնորհակալություն։